Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույսում եմ բոլորդ լավ եք և լավ տրամադրությամբ։ Քիչ առաջ ես ոստիկանությունում ներկայացրի ոստիկանության նոր պետ Վալերի Օսիպյանին, իսկ ազգային անվտանգության ծառայությունում ծառայության նոր պետ Արթուր Վանեցյանին։ Ես ասեմ, որ տեղյակ եմ, որ որոշակի հարցեր է առաջացրել, մասնավորապես համեն դեպս սոցիալական ցանցերում Վալերի Օսիպյանի նշանակում ու ոստիկանության պետի պաշտոնում, և ես այդ թեմային այսօր առանձին անդրադարձ կունենամ, ու այսօր, եթե հանկարծ չստացվեց, այսօր կունենամ, լավ, անպայման կունենամ։ Եվ հիմա այս պահին ես գտնվում եմ կառավարության շենքում, Հանրապետության հրապարակի վրա, ուր եկել եմ այսօր կառավարության նիստը վարելու, կառավարության նիստ պետք է լինի, և քանի որ առիթ է, ուզում եմ այս անգամ ներկայացնել Հայաստանի վարչապետի աշխատասենյակը, որտեղ նստել են վարչապետերը Կարեն Կարապետյանը, դրանից առաջ Հովիկ Աբրահամյանը և այլն և այլն։ Ճիշտն ասած, այս սենյակը ավելի այսպիսի սենյակ է տեսել։ Ինչպես տեսնում եք, այս սենյակը ավելի, այսպես ասած, ավելի թեթև մտնոլորտ է այստեղ հաստատված։ Սա այսպես ասած ընդունելությունների սենյակն է։ Ես էլ եմ նոր մտել, ճիշտն ասած, տենց առանձնապես շատ տեղյակ չեմ ինչա, որտեղ ինչա կատարվում, տես ուղղակի ցույց կտամ։ Ահա, այստեղ տեսնենք ինչ ունենք։ Այստեղ չվերկիզվող պահարաններ, այստեղ այսպիսի մենջարանային հատված կա նույնիսկ, որտեղ կարելի է գիշերը այստեղ սանանգուցն է, այստեղ ուշիքները մաքրելու համար ուներ այս է վարչապետական սառնարանը, այստեղ ինչկա սառնարանում, պախպաղակ և խմիչքներ։ Դե հիմա քանի որ իմ կոպորտ այդքան էլ լավ վիճակում չէ, ես խմիչքներ չեմ, սառը խմիչքներ չեմ օգտագործում, որ տեսնենք ես հազիզ վերջին չաննելու։ Ես տեղեկացա, որ սա ըստ էության նախատեսված է այս աշխատասենյակը եղել է նախկին վարչապետինը, այսինքն հիմա կառավարության նոր կառուցվածքից հետո դեռ պետք է որոշել, թե ով է այստեղ աշխատելու վարչապետը, թե փող վարչապետերից որևէ մեկը, այսպիսի սենյակ։ Բավականին, այսպես ասեմ, աշխատանքային մտնոլորտ է, ճիշտը որ ասեմ, Բաղարամյան 26-ում տենց այդ ձևավորումը սենյակի բավականին ծանր է, այստեղ ավելի տրամադրությունը ավելի լավ է, գեղանկարներ են և Մարտիրոս Սարյանի կտավը, չկան հասկացա, ծույց ենք տալիս կաբինետը։ Ես կան է ժողորջան, ես էլ մեր վարճապետի, նախկին վարճապետերի աշխատասենյակը, հիմա ես կարևոր գործ ունեմ անելու և պետք է հեռախոսազրույց ունենամ Վրաստանի վարճապետի հետ, պիտի քննարկեն կարևոր հարցեր։ Առայժմ լավ եղեք կապի մեջ, ասցի արդեն, որ Օսիպյանի նշանակման թեմային դեռ կանդրադառնամ, կխոսեք և չկասկացեք, ամեն ինչ լավ է լինելու։